այդ հարցով եւ ինչքան հնարավոր է, քանի որ մեր քաղաքը հնության քաղաք է, հինը հարկող մեծարող քաղաք է, ուրեմն պայքարեն ամենքերբ թողնեն։ Խնդրենք վերին աջաներին, թող իրենք պայքարեն այդ հարցում, ինչպես ինչքան հնարավոր է թողնեն մեր քաղաքի հենց դեմքն է կայանում Մինասավիդիսյան, դրսից են բերում, Լոնդոնից են պայքարում բերել, ինչպես կարող է մեր ազգային մշակույթը կարողանան մեր քաղաքի ունեցած հարստությունը արդահանեն, չէ, պետք է պայքարենք, ես այդպես եմ կարծում։ Շատ ցավով եմ ընդունում, ես ինքը Շիրակի մարզի բնակիչ եմ, շատ ցավով իհարկե դեմ եմ, անկեղծ ասած։ Կախենք, եթե հնարավորին, անպայման, այն ինչ որ մերոնք ձեռք են բերել մեզ համար, մեր քաղաքի, մեր մարզի համար, Մինասավիդիսյանը մեր Գյումրիի համար, մեծ արժանիք է թողել, թող մնա մեր մոտ ու մեր երեխաները բոլորը տեսնեն այն ինչ որ ինքը արել է մեզ համար։ Դե Մինասավիդիսյանը մեր պարզանքն է եղել, մենք հպարտանում ենք դրանով։ Հետո ինչ բան է, քաղաքի մեջ է եղել, ուրեմն քաղաքի մեջ էլ պետք է մնա որմնանկարները, ինչու՞ համար ուրիշ տեղ է ստանեն։ Տուրիստներ կան, մենք կբացադրենք, կասենք տուրիստներին, որ մենք այսպես մարդ ենք ունեցել, այսպես նկարիչ ենք ունեցել, ինչ պետք է այստեղի ստանելը, մենք դեմ ենք, լրիվ կատեգորիկ դեմ ենք, պայքարենք, որ չտանեն, այնպես պետք է անենք, որ չտանեն։ Գյումրին մշակութային ոչ թե մենակ մշակութային քաղաք է, Գյումրին ադատով քաղաք է, ամեն ինչով լավն է Գյումրին, մենք օրինակ միշտ էլ ծառայել ենք ու պետք է ծառայենք, հիմա էլ օրինակ պետք է ծառայենք, որ չտանեն հանգարց, եթե տարան, ուրեմն մարդկություն չի լինի այդ իրանց կողմից։ Բնականաբար իմ կարծիքն է, պետք չէ տեղափոխել այդպիսի հնություններ, այդպիսի արժեկավոր գործերը պետք չէ տեղափոխել։ Շատ վատ, ինչի թողմերն է մեզի մնա, հերիք չէ ձվարտնոցը լեցեն ու լեցեն, այդ երևընցիք, թալն ենք էլի լենական, ինչ են եմ խուրջան, ինչս են, թող մեր ղեկավարությունը տերեղնի, որ քնել են ես չկրնամենը, վերնինք ոդի կայնինք սենք, որ չէ, միք տարեք, ամոտ է, մերը մեզի մնա, ձերն է թող ձեզի եղնի։ Ժամանակին մենք շատ խնդիրներ ենք ունեցել, մեզի տերեղնող չի եղել, մենք նոր արդեն կուզենանք մեզի տերեղնենք, հերիք եղավ մեզի ուդեն ու թալեն։ Ցանկալի էր, որ յուրաքանչյուր քաղաքի ուրեմն արժեքները եւ կեղարվեստի եւ մնացած մնար իրեն քաղաքում, հարազատ քաղաքում, երբեք ցանկալի չէ, մանավանդ Մինասի որմնանկարները, որի ժամանակին ունեցել է իր ուրույն արժեքները, ու ես կցանկանայի, որ մնար մեր քաղաքին որպես նվեր, մանավանդ որ ինքը Շիրակի դաշտավայրի ծնունդ է, մերն է, ուրիշին չէ, թող հեռու մնա Գյումրիի մշակութային արժեքներից, Գյումրին մերն է, մեր քաղաքն է, ուրիշին չէ։ Ամեն հողուճուր իր հարստությունն ունի եւ աշխատենք չբռնատադել, չտանել, չկեղեքել, բազում ժամանակ դա պահպանվել է, սրբությամբ է պահպանվել, եւ հիմա ինչ որ բան խլել մեկից, հենց խլել բառը բառարանով էլ ասվում է, որ գեղեցիկ չէ, հանիրավի է։ Ես բռնաթադում եմ այդ երևույթը եւ թեմ եմ, դա ժողովրդի սեփականությունն է, Շիրակի ոստան արեսների եւ արվեստների մեծ համարում ունի, տվել է համաշխարային ճանաչման այնպիսի աշխարհահռչակ գործիչների, որոնց գործերի վրա իբրև արտաշ հեսանի ժողովուրդը միշտ ծրել է իր ճաշակը, ստեղծագործական երևակայությունը։ Մինասը եւս դրանց թվին է պատկանում, եւ որ նկարագրեցի համաշխարհային երևույթ, որպես նկատի ունեի նաեւ դրան, եւ ինչու տանել մեկին, որը քո հողինն է, քո ջրինն է, չի կարելի, առանց այդ էլ երկրաշարժ տեսած, առանց այդ էլ աշխատանքից զուրկ, մշակույտով ապրող, մշակույտը թրոշ արած աշխարհին ժողովուրդը էլ բան չունի, պետք են նրան գործարաններ, աշխատատեղեր, իսկ արվեստով, մշակույտով ապրող մարդուց, որ չունի իր աշխատանքը, իր վաստակը, եւ ապրում է միմիայն հոգեվորով, խլել տա, ինձ թվում է շատ տգեղ երևույթ է։ Ոչ մի անգամ, միշտ տարվել է ստեղից, դրա համար ցանկալի չէ, իմ կարծիքով։ Նույնը ցանկալի չէ, որ տանեն, քաղաքի հարստությունը թողնա քաղաքի, մեր հարստությունը մենք պետք է պահպանենք։
Ոչ մի դեպքում դա չի կարելի անել։ Եվ ուր են ուզում տանել, եթե իմ կարծիքն եք հարցնում։ Պետք է հակառակ Գյումրին շատ զարգացնել։ Ամուսինս ֆրանսացի է, ոչ թե հայ։ Եվ շատ-շատ հավանեց Գյումրին, բերել ենք մեր բարեկամների մոտ, իրենք մեզ ուղեկցում են հին գյումրիական թաղամասերով, և մենք անընդհատ պարտանում ենք մեր մշակույթով։ Միակ հարստությունը, որ կա այս քաղաքում, հետո չի կարելի կենտրոնացնել ամեն ինչ մի տեղ։ Ես ամաչում եմ, ես Ֆրանսիայում հյուսիս, հարավ, արևելք, կարևմուտք, մարդը հպարտանումը մեծ երկիր ունի և անընդհատ, նայի, ասում եմ, մենք էլ ունենք, ասում եմ, բայց որտեղ։ Հիմա բերել եմ Գյումրի, կարծես մի քաղաք կա միայն Հայաստան, բայց Գյումրին այդ հսկայական պատմությունը, այդ հարստությունը, առանց այդ էլ երկրաշարժ, ամեն ինչ քանդում է այս քաղաքը, մի հատ էլ մենք, ունենք, չունենք, մի հատ Մինաս Ավետիսյան ունենք, թող մնա ջաջուրում, Տեր Աստված, կամ, այսինքն շատ արվեստագետներ ունենք, օրինակ Ավետիք Իսահակյանի գերեզմանը Գյումրիում է, միայն բերվի, ոչ թե տարվի, ու ինչքան մարդիկ են պայքարում, Գյուրջիևի Մահիչն էին ուզում տեղափոխել Հայաստան, Գյումրի, Մերկուրովի. Աղթան, would you help me please? Would you tell something? They want to take Մինաս Ավետիսյան, it is very great painter from Շիրակ. Yes. They want to take to another museum out of Գյումրի. Zvartnots otanava to the airport. Oh, yes. And we are complaining. Are you with us to complain? No, leave our treasures in Gyumri. Yes, please leave our treasures. Would you tell it in Armenian? Tell me. Torek Gyumrva harastutsyana Gyumriyum. Torek Gyumrva. Gyumrva. Հարստությունը Հարստությունը Գյումրիում Գյումրիում Մենք շնորհակալություն Գյումրեցիներ մենք պայքարում ենք Զվարթնոցում ինչքան տեսնենք եթե դա ստացվի Աստված ջանի պետք է քննադատենք եւ հայտարարենք ամուսնուս հետ միասին Դասենք ինչու Մինաս Ավետիսյան այստեղ նա պետք է լինի Գյումրիի թանգարանում Ես գտնում եմ որ եթե մարդը ծնվել է այս քաղաքում այս հողի վրա իր գործը, իր արժեքը պետք է մնա ստեղ առաջերտին։ Եթե խոսքը Մինասի նման մեծության մասին է, դա անկասկած, բայց դա լենականցին է, մեր դաշտավայրից է, մեր էությունից է։ Չեք տանում Երևան, քիչ կա Երևանում։ Թող լինի իրանցը, թող լինի, էլի փոխանակեք, բայց տանելու թողնել պետք չի։ Մերը ինչ որ միտեղ մերն է, ու մենք պետք է ինչ տեր կանենք։ Մերն է վերջին աշխով, թող կանն այստեղ ինչ է, այդ ինչ մի հեռավոր բաներ են։ Չգիտեմ, ես գտնում եմ, որ մարդը ստեղ, ուրեմն Իրանը ստեղ, ու ստեղ է։ Իհարկե, հին արմատներ ունի Գյումրին, մշակության առումով, դրա համար ես կարծում եմ, որ այդ հարստությունը պետք է մնա տեղում։ Ավելի լավ կլինի, որ եւ Հայաստանի մյուս մարզերի բնակիչները եւ աշխարհի ամբողջ բնակչությունն իմանա, որ այդ հարստությունը միայն տեղում պետք է մնա։ Դա անվիճելի հարց պետք է լինի։ Իմ խոսքս էն է, որ մնա Գյումրիում, թող մնա Գյումրիում, ուղղակի ռեստավրացիայի բանը ընտարգեն, նկարները պահպանվի, մնա Գյումրիում, ազիշան Գյումրին առանց էն է, քանդված, քայքայված մի հատ քաղաք է, կուզենք, որ ավելի վերաշունց, լավ, տեսքով տեսնենք մեր քաղաք, ազիշան։ Անպայման թող մնա մեր հողի ջրի մասն է, մեր Ատկանել pedagan են կոմունիզմի ժամանակ են քիշադիսներից տանջվել։ Ինչի՞ կտանեն, չհասկացանք։ Ինչ, ինչ կուրացնեն, ինչ կմեծացնեն։ Ստեսյուն։ Մի քանի անգամ մասնակցել եմ նույնիսկ տարբեր քննարկումների այդ հարցով եւ գտնում եմ, որ բավականին մեծ աշխատանք է կատարվել պահպանման հարցով։ Գիտեմ, որ ասենք առանձին որմնանկարներ ամրացրել են ինչ-որ չափով ժամանակավորապես Իտալիայից հրավիրել են մասնակիցներ, որովհետեւ պահպանվի դա չկորչի։ Իմ կարծիքով շատ լավ կլինի, որ Գյումրիում մնա եւ այնպեսի տեսանելի տեղ լինի, որ ժողովուրդը կարողանա հաջողել, ասենք լինի թատրոնի, կինոյի որևէ շինության մեջ, փակ տարածքում լինի, որպեսզի կամ թանգարաններում լինեն։ Իմ կարծիքով սա շատ կարևոր հարց է, որ դուք զբաղվում եք դրանով։ Բոլոր առաջավոր երկրներում աշխատում են, որ չկենտրոնանա մի վայրում այդ բոլոր եւ կառույցները եւ գործադիր Եվ ասենք քաղաքական եւ հասարակական բոլոր տեսակի օբյեկտներն ու կառույցները
Իսկ մեզ մոտ հակառակը, Երևան աճում մեծանում է, մյուս քաղաքները դադարվում են, և արվեստի առումով է Գյումրին ունի արվեստի մեծ ավանդույթներ, և շատ ուրախալի է, որ դուք զբաղվում եք այդ հարցով, և իմ կարծիքով պետք է ժողովրդական քննարկման ներկայացվի դա, և ժողովրդի կարծիքը հաշվի առնեն։ Չի կարելի, այդ մարդը ծնունդով ստեղացի է, այն արյունի, ամեն ինչի մեջ ստեղի հոդն ու բուրմունքն է, իսկ ստեղից բողոքում տանում են այրոպորտ, չգիտեմ, կառավարության շենք, բայց ինչ պետք է այդ բոլորը, թող ստեղին է միջոցներ ցույց տան և օգնեն ստեղ վերականգնելու և տեղադրելու համար, որտեղ եթե իրանց համար շատ զարմանալու, ասեմ, որ ստեղի ժողովուրդն է, այնպիսի հայը ոնց որ Երևանին։ Մեր հարստությունը մեր հողի վրա է, մեր Գյումրու մեջն է, մինչև այդ իրան ոչ ոք չէր ճանաչում, հիմա բոլորն են ճանաչում, մի նոր տեր կդառնան, դիկ մենք ենք իրա տերը, ինքն է մեր տերն է, մարդ իրա տան մեջ ավել լավ կզգա, նույնը Մինաս ինքը իրա տան մեջ, ինքը իրա ստեղծագործությունը, ինքը իրա արվեստը, իրա ապրումները, իրա հուզումները, լրիվ ինքը թել այդ աշխարհ մեջ, այդտեղ է տեսել, մի կարել է տանել ուրիշ տեղ, չի կարել, չէ՞։ Դեմ եմ, որովհետև Գյումրին ունի իրա արժեքները, շատ հաճելի։